Հարգելի հայրենակիցներ, այս պահին գտնվում եմ Կանաց մշակութային տան դիմաց, որտեղ երեկ հրդեհ էր բռնկվել։ Այսօր առավոտյան վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի և փրկարար ծառայության աշխատակիցների հետ միասին ևս մեկ անգամ շրջեցինք շենքի տարածքում, ներսում և շուրջ բոլորը։ Շենքը այս պահին կարելի է ասել ընդհանուր առմամբ նախնական գնահատականներով պահպանվել է, տանիքն է, որ այս պահին չկա և ներսի որոշ հատվածներ բավականին ուժեղ այրվել են և կարծում եմ, որ ընդհանուր առմամբ շենքի ճարտարապետական տեսքը հնարավոր կլինի վերականգնել և քաղաքապետարանը ունի այդ առումով նախապատրաստական ծրագրեր։ Այս եթերը օգտագործելով նաև ուզում եմ ասել, որ այն խոսակցությունները, որ շենքը պետք է հողին հավասարեցվի և դրա փոխարեն ինչ-որ հյուրանոց կամ որևէ այլ շենք կառուցվի, դա իրականությանը չի համապատասխանում և քաղաքային իշխանությունները իրենցից կախված ամեն ինչ անելու են, որ այս շենքը պահպանվի և իր մշակութային և իր ճարտարապետական տեսքը հնարավոր լինի վերականգնել և պահպանել։ Դե դուք երբ որ ձեր աշխատանքը ավարտեք,